빨아줘. 빨아줘. Ես ստեղ չի աճում, չէ՞։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ այս հանդիպման համար եւ ուզում եմ ասեմ, որ նաեւ շնորհակալ եմ այս ընթացքում ձեր ցուցաբերած քաղաքացիական հստակ դիրքորոշման համար։ Եվ ուզում եմ, որ դուք իմանաք, որ մենք այդ ձեր շփումը մեր այդքան հաճախ չի լինում, բայց ուզում եմ իմանալ, որ ես անձամբ ձեզնից յուրաքանչյուրի եւ աջակցությունը եւ դժգոհությունը եւ ցանկությունները զգում եմ եւ փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի ամենօրյա կյանքում դրանով առաջ դառնանք։ Եվ ես ուզում եմ վստահաբար վստահություն հայտնել, որ դուք էլ մեզ եք զգում այնպես, ոնց որ մենք ենք ձեզ զգում։ Եվ հետևաբար հույս ունեմ, որ ամսի 20-25 կդնաք ընտրական տեղամասեր և կքվյարկեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության օկտին, որը քվյաթերթիկում համար 3-ն է։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ։ Այդ թեման ինձ շատ հետաքրքիր է, էլի, որովհետև որակը շատ կարևոր է։ Նորին առաջնահերթ է, շատ ընդդիմ։ Լավ, այն հաղթանակ, պարոն Փաշինյան, իրականի։ Լավ է։ Պարոն Փաշինյան ջան, մենակ երկու խնդիր ունի, խմելու ջուրը, մեր էլ դպրոցում մի հատ սպորտ դահլիճ կառուցվելի։ Ուղղակի խնդիր դա է։ Դա նորոգ է։ Չէ, կառուցի, չկա դա։ Հիմքը կա։ Երբ է դպրոց կառուցվում։ 2000 թվականին է կառուցվում։ Դպրոց կառուցում են դա։ Կառուցել են դա թողել։ Այն թեմաները, որոնք վերաբերվում են դպրոց, մանկապարտեզ, բուհ, գիտություն, մեզ համար ամենօրյա, դրան գումարած նաև անվտանգություն, եւ որպեսզի մենք կարողանանք այս երկուսի համար անհրաժեշտ ծախսեր ապահովենք, բնականաբար տնտեսություն։ Մեր ամեն դա է ալնելու մեր հիմնական անելիքը։ Մենք ունենք ընտիր մանկապարտեզ։ Պարոն Փաշինյան, 23 տարի է երբերթ աշխատում ենք, տրասի վրա գյուղա, գյուղի երկարությունը 3 կիլոմետր է, դեպքեր է եղել, մեքենայի տակ են ընկել երեխեք, ժամը 7:15 պակաս ու վերջանում եմ։ Ես արդեն ասեցի։ Հա, ես էլ ասեմ, ես քեզ պրոֆեսիոնալ եմ։ Դպրոցի հետ սպորտ դահլիճի կառուցումը։ Դպրոցը երկրորդ է։ Երկրորդ է, երկրորդ է։ 7:15 պակաս նորավարտում։ Նորավարտում։ Երկրորդ հերթը դենց ավարտում։ Շատ Իսկ այդ բոլորովդ մի անգամ իսկ հանգեք, մեկը նկարի առանձին չէ, որ մի կադր ունի, հաճախ չի տանում։
Ich bin kurz.